1922 թվականը վճռորոշ էր Արցախյան պատերազմում։ Նախ տեղային ընդհարումները վերաճում են լայնածավալ ռազմական գործողությունների, ինչը ստիպում է, որ կամավորական ջոկատները վերակազմավորվեն ու դառնան մեկ միասնական համակարգ։ 1922-ի հունվարի 1-ին ադրբեջանական զորքը Աղդամում մնացած նախկին խորհրդային զինվորականության հետ 10 տանկերի և զրահամեքենաների ուղղությամբ գրոհում է հայկական Խրամորդ գյուղի ուղությամբ, գրավում և ավերում է այն։ Զուգահեռաբար շարունակվում է Ստեփանակերտի և հայկական գյուղերի ուժգին հրետակոծումը։ Полсмерти живём. Просим вас, помогите. Помогите нам. Ադրբեջանցիները սկսում են պատրաստվել Ստեփանակերտի գրավմանը, շրջակա բնակավայրերում կուտակելով հսկայական զինուշ և տեխնիկա։ թվականի հունվարի 21-ի լույս 22-ի գիշերը ոչնչացվում է Ստեփանակերտ քաղաքի Կրկժան նախկին Կարկառաշեն թաղամասում գտնվող ադրբեջանական Օմունի հենակետը, որը ռազմավարական մեծ նշանակություն ուներ։ Մի քանի օր անց հունվարի 25-ին Ադրբեջանի բանակը պաշտպանության նախարար Մեհտիևի անմիջական գլխավորությամբ հարձակում է ձեռնարկում Շուշիին հարակից Քարինտակ գյուղի վրա։ 12 ժամյա արյունահեղ մարտում ադրբեջանցիները ջախջախիչ պարտություն են կրում և հարձակվողների մեծ մասին 92 դիակ թողնելով մարտի դաշտում փախչում են։ Խայտառակ պարտությունից հետո Մեհտիևը հրաժարական է տալիս։ Ուշադրություն արեք։ Դուք կան։ Դրեք գարո այստեղ կա, ուշադրություն արեք։ Քարինտակի ջախջախումից հետո ադրբեջանական բանակը հունվարի 31-ից հարձակում է սկսում ռազմաճակատի ամբողջ գծի երկայնքով հայկական կամավորական ջոկատների կենտրոնացման և նրանց գործողությունների համակարգման համար։ Ստեղծվում է ինքնապաշտպանության ուժերի շտաբ, որի առաջին գործողություններից մեկն է դառնում Ստեփանակերտին հարակից ադրբեջանական հենակետերի գրավումը։ Փետրվարի 10-ից սկսած ոչնչացվում են Մալիբեյլի, այժմ Աջապնյակ և Ղուշչիլար գյուղերի կրակակետերը։ Ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող այս հենակետերից բացի հայկական ինքնապաշտպանական ուժերը ձեռք են բերում հսկայական ռազմավար, որ ադրբեջանցիները կուտակել էին Ստեփանակերտի դեմ ցամաքային հարձակման համար։ Bizim vertolyot değil mi? Aa bizim gidi. Kim vurdu ben sana? Orada. Evet. Ben fazla ne? Ya toplam olan ben fazla toplam. Իրադրությունը շարունակում է մնալ ծայրահեղ լարված։ Ադրբեջանցիները սահմանի ողջ երկայնքով ավելի ուժգին են հրետակոծում հայկական բնակավայրերը։ Ամենածանր իրավիճակը Ստեփանակերտում էր, որի բնակչությունը պարզապես ապրում էր նկուղներում։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։